Երբ ազգին ուզում են թուլացնել, պառակտում են հաջորդ քայլը քաոսի ստեղծումն է։ Այս իշխանություններն ամեն ինչ արել են ազգին թուլացնելու համար, պնդեց Փաստաբանների պալատի նախագահը։ Հայրենիքի փրկության շարժման հանրահավաքին միացել են նաև փաստաբանական համայնքի ներկայացուցիչները։ Ինչպես սկսվեց պառակտումը։ Հիշում եք, սևեր, սպիտակներ։ Այսօր էլ փորձ է արվում պառակտում մցվել հասարակության մեջ։ Եվ ես նաև իմ գործընկերներին, հայրենակիցներին կոչ եմ անում չտրվել եւ նույնպես չօգնել պառակտմանը։ Փաստաբանների պալատը դիմել է նախագահին, հորդորելով նրան գիտակցել իր պատասխանատվությունը ստեղծված իրավիճակի հանգուցալուծման հարցում, դիմել բարձր դատարան, վարչապետի ու գլխավոր շտաբի միջև ծավալվող վեճը լուծելու համար։ Արմեն Սարգսյանը վերցնում է իր վրա պատասխանատվությունը, այս սահմանադրական մարմինների միջև բախումը փողոցում լուծելու։ Փոխանակ տանի դատարան, եւ մենք գոնե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս քաղաքակիրթ լուծման հնարավորություն ստանանք, ինքը ուղիղ անում է հակառակը։ Հայրենիքի փրկության շարժման հերթական հանրահավաքին բեմահարթակը երիտասարդներին էր։ Նրանք Բաղրամյանում էին, քանի որ ասացին, չեն կարող անտարբեր լինել, երբ կորցրել են Արցախի մեծ մասը։ Նման իրավիճակում ամենամեծ մեղքն անտարբերությունն է։ Մեկ տարբերակ այդ կայունությունը վերականգնելու։ Սա բոլորը պետք է հասկանան։ Դա առանց Միկոլ Հայաստանն է, որովհետև Հայաստանում այդ կայունությունը խաթարել է մեծ ստախոս, խաթարել է մեկ մարդ, ով որ 3 տարի այս հասարակությանը արնակ համարեց։ Խնդրում եմ, ընկերներ, ոտքի կանգնեք։ Ես չեմ ասում գնացեք, միացեք ինչ որ քաղաքական ուժի։ Ես անգամ չեմ ակնկալում, որ անպայմանորեն այստեղ Բաղրամյան պողոտայում պիտի իմ կողքին կանգնած լինեք։ Ամենևին ոտքի կանգնեք, ձեռնարկեք ինչ որ գործողություն, վերցրեք ձեր վրա ձեր բաժին պատասխանատվությունը, որպեսզի տուն ուղարկենք այս սրիկաներին, ովքեր խլեցին մեզնից ամենը։ Պնդումը, թե ստեղծվել է կուսակցությունների նախընտրական հարթակ, հակակարողջություն է, վստահեցրեց Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչը։ Բաղրամյանում սահմանադրական 3 ինստիտուտի մոտ, ըստ Իշխան Սաղաթելյանի, ազգի հարթակն է ձևավորվել։ Այս հարթակը բոլոր նրանց հարթակն է, ով գտնում են, որ Շուշին եւ Հադրուտը հայկական է եւ պետք է վերադարձվի։ Այս հարթակը բոլոր նրանց հարթակն է, ովքեր ասում են եւ գտնում են, Արցախը պետք է լինի ազատ եւ անկախ։ Այս հարթակում չկան հներ եւ նորեր, այս հարթակում չկան նախկիններ եւ նորեր, այս հարթակում չկան սևեր եւ սպիտակներ, այս հարթակում կա Երագույն, այս հարթակը հայ ազգի հարթակն է։ Իշխան Սաղաթելյանը ևս մեկ անգամ հորդորեց նախագահին մինչև մարտի 9 դիմել սահմանադրական դատարան։ Գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանի պաշտոնակության միջնորդության հակասահմանադրականության հարցով Օնի Գասպարյանին էլ կոչ արեց ամուր մնալ իր տեղում, չհեռանալ կատարելով ապօրինի հրահանգներ։ Պարոն նախագահ, դուք ունեք անհատական եւ ամբողջական պատասխանատվություն մեր երկրում ստեղծված իրավիճակի համար։ Դուք պարտավոր եք կանգնեք սահմանադրության գլխին եւ մինչեւ 2 շաբթի օրը շատ հստակ դիմել սահմանադրական դատարան։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածուն կողմ է արտահերտ ընտրությունների անցկացմանը, բայց դրանց կազմակերպումը բացառում է Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, կամ ինչպես Մանուկյանն է որակում, ոստիկանապետության օրոք։ Նախկին իշխանություններին մեղադրում էին, որ փող են բաժանում ընտրությունների ժամանակ։ Հա, իհարկե, եւ իշխանությունները եւ ընդդիմությունը ոչ մեկ իրան սուրբ չհամարի։ Առնվազն 5-6 կուսակցություն փող էին բաժանում, եւ իշխանություն եւ ընդդիմություն իրանց գրպանից փող էին բաժանում, որ գային Մաշտոնի։ Սա մեր պետական, մեր գրպանի փողը բաժանում է ոստիկանությանը, որ իրան ծառայել։ Որն է ավելի մեծ հանցագործություն։
Հայրենիքի փրկության շարժման անդամները մարտի 7-ին մեկ անգամ ևս հանդիպելու են նախագահի հետ։ Մարտի 9-ին կլրանա բարձր դատարան դիմելու սահմանադրությամբ նրան տրված վերջնաժամկետը։ Իսկ եթե այդ օրն ունի Գասպարյանն ազատվի պաշտոնից, շարժման ներկայացուցիչներն իրենց քայլերի մասին կհայտարարեն Բաղրամյան պողոտայից։ Անահիտ Հովանիսյան, Աշոտ Գասպարյան, Պարուն Ներսիսյան, Երկինայսօր։